Արցախի ժողովրդի ազատության ձգտումը ոգեշնչող է, խոստովանեցին Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամները մի քանի տարի առաջ ու Արցախի նախագահին հուշագիր հանձնեցին։ Մեզ հաջողվել է այս հազարամյակների ընթացքում առաջնորդվել ազատատենչության ոգով և մենք միշտ նախընտրել և այսօր էլ նախընտրում ենք ազատությունը և ժողովրդավարությունը։ Եվ այդ առումով մեր ժողովուրդը շատ նման է Միացյալ Նահանգների ժողովրդին։ Լոս Անջելեսը աշխարհի ամենախոշոր քաղաքներից է, ինչպես նաև երկրորդը իր մեծությամբ Միացյալ Նահանգներում։ Մենք պետք է կոչ անենք տարածաշրջանի երկրներին ճանաչելու ժողովրդավարական սկզբունքներով ընտրված Արցախի նախագահին ու իրականությունը երկար տարիներ այդ հողում ապրող ժողովրդի ազատ լինելու իրավունքը։ Բանաձևում նշված է, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նպաստում է Կովկասի տարածաշրջանի կայունությանը անցկացնելով ազատ և արդար ընտրություններ։ Կա նաև անդրադարձ Արցախի ժողովրդի ինքնորոշման համար մղած պայքարին։ Լոս Անջելեսի քաղաքային խորհուրդը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը որպես անկախ և ինքնիշխան պետություն ճանաչելու բանաձևը միաձայն ընդունել է սեպտեմբերի 10-ին, պաշտոնապես ներկայացվել է օրերս։ Բանաձևի հեղինակը խորհրդի անդամ Պոլ Գրիգորյանն է։ Ամերիկայի խոշոր այս քաղաքը փաստորեն ճանաչում է Արցախի ժողովրդի ազատության, անկախության ու ինքնորոշման իրավունքը։ Արցախցիները աշխարհասփյուռ հայությանը և ընդհանրապես բոլորին ոգեշնչել են անկախության համար իրենց պայքարով, որն այժմ էլ շարունակում է ու պետք է հարգվի ու ճանաչվի ամենուր։ Լոս Անջելեսը Արցախի անկախությունը ճանաչել է Կալիֆոռնիայի Ֆրեզնո քաղաքից ու Մերիլենդ, Լուիզիանա, Մասաչուսեթս, Ռոդ Այլենդ, Մեյն նահանգներից հետո։ Լոկալ ճանաչումների արդյունքում Արցախի ինքնորոշումը կընդունեն նաև պետությունները, վստահ են Լեռնային Ղարաբաղում։ Նման քայլով փաստորեն մենք ցույց ենք տալիս, որ Արցախը զարգանում է, Արցախը ժողովրդավարական պետություն է, քանի որ որևէ մեկը չի ճանաչի տերորիստական կամ այսպես ասած ոչ նորմալ պետությանը։ Բացի դրանից ցույց է տալիս նաև Արցախ Հայաստան սկյուք եղամիասնությունը։ Ադրբեջանը տեսնելով այդ ճանաչումը կարող է նաև սահմանային այդ շրջանում ավելի շատ պրովոկացիաներ դիմի, բայց սա որևէ ձևով չպիտի որևէ մեկի համար խոչընդոտ լինի։ Ընդհակառակ Արցախի ճանաչումը ավելի հուսալի ապագա է ստեղծում մեր անվտանգ գոյության համար։ Միջազգային հանրության համար հստակ է, որ Արցախը ինքնաբավ պետություն է և կարողացել է ապացուցել անկախ լինելու իրավունքը, ասում է քաղաքագետ Հրանտ Մելիքշահնազարյանը։ Ճիշտ է, ճանաչումը ապահովել բանակցային սեղանի շուրջ, այսինքն ստանալ այն երաշխիքները, որ ճանաչումը պատերազմի վերսկսման պատճառ չի դառնա։ Իսկ եթե պատերազմը միևնույնն է վերսկսվի, այն պարագայում իհարկե պետք է միջազգային ճանաչման գործընթաց սկսի։ Արցախը իր ներուժով ապահովում է ուժերի հավասարակշռությունը տարածաշրջանում։ Ըստ էության, հարավային Կովկասի անվտանգության երաշխավորն է, ասում է քաղաքագետը։ Նրա խոսքով, անկախ կարգավիճակից միջազգային հանրությունը փաստացի արդեն ճանաչել է Լեռնային Ղարաբաղը ժողովրդավարական ինստիտուտներով, անվտանգության համակարգերով, ինքնորոշման իրավական հիմքերով։ Աննա Բալյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։